Ես շատ տպավորիչ է ինձ համար, ինչպես անցյալ անգամ ասել եմ, որ մեր մասին գրված 35 հատորանոց գիրք կամ գրքեր գոյություն ունեն։ Քիչ առաջ պաշտպանից հետ էի խոսում, պարոն Խուդոյանն ասաց, եթե իրեն մնար 100 հատոր կլիներ։ Ուրեմն ուրախալի է այդ փաստը, որ ժողովուրդ ջան, 35 հատոր գիրք կա ձեր մասին գրված։ Պատմական դեպք է։ Ասեմ, որ ներկայացվածը մի քիչ կիսատ էր, որովհետև վերջերս նաև քննչական կոմիտեն այցելել է մեր շատ սիրելի Բերդ համայնք, Շամշադին, Նավուր գյուղ, եւ այնտեղ մի տարածք է հետազոտել, ակնկալիքով, որ զենքեր եւ այլն կգտնեն, եւ այնտեղ չեմ չափազանցում, երկու հրանոթ կա հրետանի, որոնք այս գործում արձանագրված չեն։ Ես ուզում եմ, որ դրանք էլ ավելացվեն։ Երկու կարևոր հրետանիներ կան դրված, չգիտեմ, հետագայում կբերեն այդ փաստը թե ոչ, բայց դրանք թող ավելացնեն ապացույցների մեջ։ Երկրորդը, գալու վերջի խոսքից մեր մեղադրողի, անմեղության կանխավարկածի առումով։ Ուրեմն 7 ամիսը պատվարժան դատարան։ Անմեղության կանխավարկածը, կներեք արտահայտությանս համար, մեր երկրում բռնաբարվել է բոլոր առումներով, սկսած ազգային ժողովից, վերջացրած Պետրոսի հեռուստաընկերությունից, հանրային հեռուստաընկերությունից, ամենավերջին ձևով ու կերպով շշուկ անգամ չի եղել դրա մասին, որ դուք ինչպես եք մարդկանց նույնիսկ ուղիղ միջամտությամբ, հաղորդավարի ուղիղ վկայությամբ ասելով, որ դատարանը հաստատել է ահաբեկչության գործը։ Սա նաև ձեզ է վերաբերում, իմ կարծիքով, որ մարդիկ կարող են վերագրել երևույթներ, խախտելով անմեղության կանխավարկածը եւ 18 արդար մարդկանց ամենավերջին կերպերով ու ձևերով, գլխավորությամբ ինձ, իմ գլխավորությամբ, այսպես ասած, անմեղության կանխավարկածը տրորել են եւ անցել են վրայից։ Հետևաբար այստեղ արդեն անմեղության կանխավարկածի մասին նույնիսկ խոսք չի կարող լինել, որովհետեւ ես անընդհատ ասել եմ այս մասին, բայց որևէ միջամտություն չի եղել, որևէ կերպով սաստել անգամ չի եղել։ Դուք կարող եք ասել, որ դա ձեր իրավասությունից դուրս է, բայց ազդում է թե այս գործընթացի վրա եւ թե հանրային կարծիքի վրա։ Է մենք էլ փակված ենք բոլոր ձևերով, համարժեք պատասխանները չեն կարողանում տալ, կամ էլ թե չէ այդ մարդկանց կերպարները ամբողջությամբ մերկացնել, ստացվում է, որ ինչ է ստացվում, ստացվում է ով ինչ ուզում ասում է, անցնում է եւ պատասխանատվություն չի կրում դրա համար, որին մենք համարժեք արձագանքելու ենք բնականաբար իրավական ճանապարհով։ Ես նորից եմ գալու պատվարժան դատարան, անկախ նրանից դուք կհոգնեք, չեն ուզենա լսել եւ այլն։ Այս գործը ամբողջության մեջ երկու կարևոր բացակա ունի։ Չունի փորձաքննություն, չկա, գոյություն չունի, չունի ձեռագրաբանական որևէ քննություն, չլսված բան է սա գործ բերել դատարան առանց քննության, չլսված բան է, համաշխարհային պատմության մեջ երևի, չգիտեմ, երկրորդ դեպքը կա թե ոչ։ Մարդիկ հայտարարություններ են անում, գլխավոր դատախազը, քննչական կոմիտեի ղեկավարը, անում են հայտարարություններ այս գործից բխած հատորի մասին էջերով մեղադրող կողմը ներկայացրեց, որոնք որևէ քննության ենթակա չեն։ Դուք ինչպես եք ուզում, որ հիմա ես, օրինակ, անկախ նրանից թե ինչ են ձայնագրել կամ չձայնագրել եւ այլն, ասենք ես ընդունեմ, որ այդ գործը ամբողջությամբ ճիշտ է, ինչ հիմունքներով, ով կարող է սա մեզ համոզել։ Չկա նման բան։ Հարցերի պատասխան գոյություն չունի պատվարժան դատարան։ Մոնտաժված են դրանք թե ոչ, ձևախեղված են թե ոչ։ Չեք կարծում, որ պետք է լինի մի փաստաթուղթ հավաստի վկայելու համար, որ դրանք ճիշտ են, ինչպես են նույնականացվել։ Ես հիմա չեմ ուզում, մի քանի բաներ ականջիս հասավ, չեմ ուզում դետալների մասին խոսել, կարիք էլ չկա, նույնիսկ Արմեն Ալեքսանյանի դեպքով, որ այսքան նշվեց, հետ ու առաջությունը, երևույթները, էլ չեմ ասում մեզ վերաբերող տարբեր նյութեր, որոնք արձանագրված են, վերջաբանով, որ չի լսվում, որ ոչ մի բան չի լսվում։ Հիմա որտե՞ղ է փաստը, որ այդ չի լսվում, ինչի մասին է եղել։ Չկա նման բան։ Բացարձակ գոյություն չունի։ Եվ ինչպես է մեղադրանք գալիս դատարան որևէ մեկի մասին, մոռացեք մեզ, որը հիմք չունի։ Չունի հիմք։ Ես սա ամենայն պատասխանատվությամբ ասում եմ։ Այո, 7 ամիս է ես կալանավայրում եմ։ Բազում ազատ ժամանակ էլ ունեցել եմ։ Մի օր ձեռագրական քննություն չի արվել, ձայնային քննություն չի արվել, ոչ մի բան չի արվել։ Այստեղ նստած մարդիկ թող ասեն իրենց արել են, թե չեն արել։ Ոչ մի բան էլ չեն արել։ Բայց դրա փոխարեն քննչական կոմիտեի ղեկավարը զրպարտություն է արել։ Այո, զրպարտություն է արել։ Ստելը ամենաբարձր մակարդակով է ստել։ Սուտ է խոսել, խաբելը։ Գլխավոր դատախազը խաբելը, խորհրդարանի ամբիոնից է խաբել, ստել։ Հունվարի 2-ի դեպքը վերցրեք, այն չարչրկված դեպքը, որ այդպես էլ պատասխան չտվեցին։ Վերցրեք, համեմատեք, մի գործ, մի դրվագ արդեն պարզ է դարձնում ամբողջ պատկերը ինչի մասին է։ Երրորդ, մեղադրող կողմը ասում է, որ ուրեմն ընդդիմադիր հավաքների վերաբերյալ ինչ որ մեկին մեր ժողովրդից հարգելի վկա, որպես վկայակոչումը, որն ասել է, որ ընդդիմադիր հավաքներ են կազմակերպում սաննա։ Դրա համար վկայի կարիք չկա, պատվարժան դատարան, մարդուն էլ չարչարելու։ Դրանք բոլորը էկրանի վրա են։ Այո, քանի էս իշխանությունը գոյություն ունի, եւ իմ բերանի մեջ շունչ կա, սիրտս էլ տրոփում է, ես ընդդիմադիր չեմ լինելու։ Ես պայքարելու եմ, որ ազատագրվի իմ երկիրը։ Ու վերջ, որովհետեւ այդ ազատագրությունը նաեւ ձեր ազատագրությունն է։ Ամբողջությամբ սա մարմնավոր ազատագրություն չի միայն, հոգևոր ազատագրությունը, այս քաղցկեղը, որ մեր կյանքի մեջ է, բոլոր բջիջներով, բոլոր բջիջներով, մտած տնտեսության մեջ, դատական համակարգի մեջ, քաղաքական երկիրը վաճառելու, Արցախը հանձնած մարդկանց այսքան զոհերով, հիմա դրանում ինչ գաղտնիք կա, որ մի հատ էլ վկա պիտի բերեք։ Ում, էսա վկաներ նստած են այստեղ։ Իմ տուն եկած, այս լիքը մարդ կա այստեղ։ Ինչու՞ էս մարդիկ ապակու էս մի կողմը չեն, կամ վկա չեն։ Լիքը, որ մեկին ուզում, դա մի հազար հատ էլ կարող են բազմապատկել։ Ինչ է նշանակում Գալստանյանի տուն են գնացել, լավ են արել։ Ասենք, բանի տունը որ գնային, ինչ որ դդմազգի տուն գնային կամ ինչ որ մեկի տուն գնային, նշանակում է հանցանք են գործել, ինձ համար դրանք հանցավորներ են, հանցավոր խումբ, ահաբեկիչ, ում են ասում։ Այո, ես բացահայտ ասում եմ, ես եղել եմ պայքարի մեջ, մնալու եմ պայքարի մեջ, բացարձակ ոչ մի բան էլ չակնկալելով։ Հիմիկվանից էլ ասում եմ, ոչ էլ խափանման միջոցի փոփոխություն, ոչ մի բան, բացարձակ, ոչ մեկի համար թող գաղտնիք չլինի դա։ Ինձ ոչ կալանքը, ոչ այս ցափրտած խոսքերը, ոչ այդ գործակալների արտահայտությունները, որոնք տոննաներով դրամ են ստանում երկիր ծախելու համար, հեռուստացույցով խոսեն, այս մարդիկ են մեզ մեղադրելու կամ մեզ մեղադրյալ են ասելու, ահաբեկչության մեջ են էլ։ Եթե արած լինեի, կասեմ արել են։ Չեմ էլ խուսափի ասելուց։ Բացարձակ, անհրաժեշտությունը եղել է, արել են։ Բայց դրա մասին խոսք չկա։ Եվ հետևաբար ես հիմա ասում եմ եւ խնդրել եմ պաշտպաններից, այսօր պիտի ներկայացվեր, ցավոք սրտի, հավանաբար ինչ-ինչ պատճառներով տեխնիկական, վաղը մյուս օր կներկայացվի, շատ խնդիր չի։ Քննչական կոմիտեի ղեկավարը պետք է հրապարակային պատասխան տա իրավական աստիճանով զրպարտության համար, նաև անմեղության կանխավարկածը խախտելու համար, դատախազը նույնպես, եւ մնացած լեցուն մանր-մունր բաներ կան, դրանք էլ նույնը։ Հետևաբար, ես ուզում եմ ասել, պատվարժան դատարան, խոսքս ամփոփեմ, որովհետև շատերն են ուզում խոսել, խոսքս ամփոփեմ։ Եվ այո, կարող եմ դետալային իրավական մեկնաբանություններ անել բոլորի, բայց չեմ անելու դա։ Չեմ անելու, որովհետև չեմ մտնելու այդ տիրույթը։ Խոսքս ամփոփելով ուզում եմ ասել հետեւյալը։ Այս գործը, ես առաջին անգամ եմ ասում սա, ծայրից ծայր, փնթի գործը ամբողջության մեջ, ես անեի ավելի լավը կանեի, ավելի ճիշտ կանեի, 7 ամսվա գործընթացը ավելի ճիշտ կտանեի, ավելի ուղիղ կտանեի, իմանալով հանդերձ թե ինչերի ինչ պիտի պատասխանեմ եւ ինչ պիտի ասեմ, եւ եթե նպատակ է դրել, որ այս մարդկանց պատժելու, պատիժներ կտայի։ Անկեղծ ասում եմ, այս գործը ոչ ունի փորձաքննություն, ոչ ձեռագրաբանություն, ոչ մի բան չունի, հետեւաբար ինչ էլ բերեն այստեղ, ինչ էլ ներկայացնեն պատվարժան դատարան, մի ակնկալեք, որ որևէ փուլում, որևէ կերպով դրանք ընդունվելու են։ Չկա նման բան։ Եվ ես պնդում եմ, որ այդ 7 ամսվա ընթացքին եղած փորձաքննությունը մեր հարգարժան մեղադրողները գոնե մի էջով ներկայացնեն։ Չկա, գոյություն չունի։ Հիմա անշուշտ մեր երկրում ընդունված փորձառության համաձայն կարող են գնալ ռետրո հետ բանով, հետ ինչ են ասում, հետին թվով ինչ որ բան բերել, գրություն, բան եւ այլն, դա էլ եմ ակնկալում, խնդիր չի, բայց ամեն դեպքում ասում եմ, բացարձակ հիմք չունեցողը եւ նաեւ ինձ մեղադրել թաքուն ինչ որ բան, թաքուն բան չկա իմ կյանքում, ոչ եղել է, ոչ էլ կլինի։ Ինչ որ կա հրապարակի վրա է, երես առ երես, ամբողջ տեսանյութերով էլը, փողոցում էլը, իմ տան մեջ էլը, հազարավոր մարդիկ էլ եմ ընդունել ճանապարհել, տունս նկարվել է 2-3 կողմից այդ կամերաները ես տեսել եմ, ձեռքով եմ արել բոլորին, ձայնագրությունն էլ իմացել եմ, կարող եք բացել տեսնել ինչ եմ ասում, որ այս մարդիկ մեզ լսում մսում են երևի, ինչ ասես կդնեն մեզ վրա, ամեն ինչն էլ իմացել եմ, այնպես չի որ միամիտ մարդիկ ենք։ Հետևաբար ես էլի պնդելու եմ, չկա փորձաքննություն, չկա ձեռագրաբանություն, ուրեմն չկա գործ։ Այս բոլորը դատարկ բաներ են։ Շնորհակալություն։ Հենց անունը չմոռանաք։